Հասկանում եք։ Երբ Արսեն Թորոսյանը, ում ձկնաբուծարանը եւ իր շքեղությունները մի քանի միլիոն դոլարներ էին գնահատում, եւ երբ եւ իրեն մեղադրում են նաեւ, լայն արձագանք կա այդ մասին, օրինակ համար ես իմ ելույթներում ասել եմ, որ իրեն օրոք, իր օրոք 800 կորոնավիրուսի ժամանակ 800 միլիոն դոլարի օգնություններ է եկել Հայաստանի Հանրապետություն, փոշիացել է, մարդկանց չի ասել, որովհետեւ մարդիկ իրենց բուժման բոլոր ծախսերը հոգացել են իրենք։ Պետությունը 5%-ի 5% մասնակցություն է ունեցել։ Ընդ որում պետության մասնակցության մեջ զոհերի թիվը 200%-ով ավելի է եղել, քան մասնավոր բուժումների զոհերի թիվը, 200%-ով։ Հասկանում եք։ Այդ նույն Արսեն Թորոսյանը ասում է, որ ոչ, մենք թոշակները չենք բարձրացնելու։